Նոյեմբերի 26-ին ժամը 21:17-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն հիվանդանոցից հաղորդում էր ստացվել, որ կտրասցակած վերքով բուժօգնության է դիմել 21-ամյա օտարերկրյա քաղաքացի։ Ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախույզները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ ժամը 21-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու մոտ 21-ամյա երիտասարդին ու նրա հասակակից համերկրացուն է մոտեցել 20-ամյա մեկ այլ համերկրացի և դանակի սպառնալիքով պահանջել նրանց բջջային հեռախոսներն ու փող։ Բացասական պատասխան ստանալով նա փորձել ցելը ուժով վերցնել հեռախոսներն ու փողը, այդ ընթացքում էլ դանակահարել է հիվանդանոց տեղափոխված երիտասարդին։ Կենտրոնականի քրեական հետախույզների հետագա ձեռնարկած միջոցառումների արդյունքում դեկտեմբերի 2-ին 20-ամյա օտարերկրացին Զվարթնոց օդանավակայանում հայտնաբերվել դանակի սպառնալիքով ավազակության փորձ կատարելու և մարմնական վնասված պատճառելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության կենտրոնական բաժին։ Նաև կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։